Երևանում 13-ամյա տղան դանակահարել է 51-ամյա տղամարդուն։ Շամշան կետքոմի տեղեկություններով ոստիկանության Մալացիայի բաժնի հետաքննական բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում հոկտեմբերի 9-ին Երևանում տեղի ունեցած դանակահարության փաստով։ Այդ օրը ժամը 9-ի սահմաններում Մաստղիկ բժշկական կենտրոնից ոստիկանության Մալացիայի բաժին ահազանգ է ստացվել, որ Որովայնի առաջային պատի ծակած վեր կախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հիվանդանոց է մեկնել ոստիկանության Մալացիայի բաժնի օպերատիվ խումբը։ Բաժնի պետ Անդրանիկ Մելոյանի, բաժնի պետ օպերատիվ գծով տեղակալ Ալիկ Գրիգորյանի գլխավորությամբ։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Երևան քաղաքի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի բնակիչ 51-ամյա Շահենն է։ Պետք է իմանան, ինչ է կատարվում։ Պետք է իրենք, ես հստակ ասում եմ, դուք չեք կարող իմանալ այն, ինչ մենք կարանք իմանալ։ Մենք հասարակ շարքային քաղաքացիներս, մենք ավելի շատ բան կարանք իմանանք, մենք ավելի շատ ենք շփվում, ավելի շատ ենք դուրս գալիս, քան դուք։ Դուք մեր նման չեք կարող իմանալ ոչ մի բան։ Առաջին հերթին մենք բոլորս հասկանում ենք, մեր երկիրը շատ լուրջ խնդիրների առաջակայքնած, եւ դուք զբաղված եք հենց այդ լուրջ խնդիրների լուծելու համար։ Երկրորդ հերթին է, դուք մեր նման, մեր չափ չեք շփվում, դուրս չեք գալիս, ա կետից բեկետից գետե գետից ա կետ, քանզ մենք, դրա համար մենք ձեզնից շատ ենք իմանում, ձեզնից շատ գիտենք այդ խարտուրաները, այդ կրեստությունը, քաս դուք, ձեզ խափում են։ Քաղաքացիների խնդիրները, քաղաքացիները, որ գալիս են ձեր X կառույցը, իմանալով հանդերձ, որ իրենց օրինքի սահմանում իրենց հարցերը պետք է լուծվի, ձեր ենթականները քաղաքացիների հետ հենգանքով են արհամարանքով են վերաբերվում, ձեր ենթականները քաղաքացիներին սպասել են տալիս, մի խոսքով ձեր ենթականները քաղաքացիների սրտո մտքը քաղաքացիներ մեջ փորձում են կազմակերպած ձևով փորձում են հիասթափություն ապրեսնել։ Բոլոր ոլորտներում էլ այդ բեսպրիցել այդ կրիստությունը տեղի ունենում եւ տեղի ունենում անմիջապես ամենափոքրեն ծողակներից։ Ինչ անում են դրանք են անում, որտեղ քաղաքացին, ոչ մի քաղաքացի X կառույց գնալու համար միանգամից չի գնում նախարարի կաբինետ, մինչև նախարարի կաբինետ հասնելը կամ մինչև մի հատ թուղ նախարարի կամ ցանկացած դե, ես որ ասում եմ X կաբինետը, բոլոր կառույցները կա էսի կատարվում է, բոլոր չկա այդ հիմնար, որ այս բաները տեղի չունենա։ Քաղաքացի թուղթը կարող է մի 10-15 7 8 6 կաբինետ գնա, որ հասնի ուր որ պետք է հասնի, բայց չի գնում։ Այսինքն ձեր ենթականները բոլոր X կառույցների, բոլոր հիմնարկների կառույցների Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ վարչապետի կողմից նշանակված նախարարների ամենայն բարձր պատասխանատու պաշտոնները, որ կան, բոլորի ենթականները ստում են, բոլորի ենթականները, չեմ ասում բոլորը, ամեն ոլորտում կարող է 10 հոգի, 5 հոգի, 1 հոգի, 2 հոգի, 20-30 հոգի, 50 հոգի, 500 հոգի, նայած որ ոլորտ ինչ քանակի աշխատակիցներ ունի, ստում են կազմակերպված ձևով, միտիմնավոր քաղաքացիների խնդիրները ձեզ չեն ներկայացնում, քաղաքացիները շփվում են շատ լկտի ձևով, այնքան լկտի են, իրանց վզին վեկալ, արա դրանք դուք պատասխան եք տալու բոլորդ, դուք մեր անմիջապես ինձ եք պատասխան տալու, տավյալ
մակարդակով աշխատողը անմիջապես ինձ պատասխան տալու։ Քաղաքացուն կանգնում է, քաղաքացին գնում է կաբինետ, ասում է, «Նուժելի դուք ոչ մի բան չհասկացաք, նուժելի դուք էֆորմայի մեջ եք, նուժելի չգիտեք, որ ոչ մի բան չի փոխվել, չի փոխվել, սաղ ստիս խաղեր է»։ Ու ամենակարևորը, նվիրյալ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշման համապատասխան աշխատող մարդկանց գլխին սարքում են գործից ազատը։ Պարոն վարչապետ Հարգաժան, վարչապետի գաղափար, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նվիրված նախարարներ, պարոն վարչապետ և այն նախարարները, ովքեր նվիրված են իրենց գաղափարին, ովքեր նվիրված են ազնվորեն սրտանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրված վարչապետի գաղափարներին, ազնիվ նվիրյալ մարդկանց գլխներին սարքում են և աշխատանքից ազատում են։ Պետք է ուշադիր եղեք, սա ինձ չի կարելի շարունակվել, ու ամենակարևորը ես մի բան ասեմ, որևէ մեկը թող չմտածի, որ օրինակ ես կարող է ինչ ուտես, ես անուններ չեմ տալիս, ես ասում եմ բուն թեման ինչ կատարվում է, որը մեկը չմտածի, որ ես կարող է ինչ որ մեկին չսիրեմ, իմ չսիրելու պատճառով դրա համար դա հենց ասեմ։ Եթե մենք է ձեր մտածեցինք, ճիշտը չմտածեցինք, ուղղակի մտածեցինք, որ հա դի կարող ես մեկին չի սիրում, դրա համար դա հենց ասում, կարող է մի տեղ ամանվել, գնացել իրա գործը, գլուխ չեկել, ես ասեմ, ես ոչ մի տեղ չեմ գնում, ես ոչ մի տեղ չեմ գնում և ոչ բիզնեսով, ոչ բանով չեմ զբաղվում, դրա համար ինչպես չի ոչ մի տեղ գնալ, իմ գործի բնույթը այն ձևա, որ ինչպես չի ոչ թաղապետարան, ոչ գյուղապետարան, ոչ քաղաքապետարան, ոչ ոստիկանություն, ոչ նախարարություն, ոչ մի տեղ ես իմ գործի բնույթով ոչ մի տեղ չեմ ետում։ Ապրում եմ ինձ համար օրենքի սահմանների մեջ, ոչ կռիվ եմ անում, ոչ գողություն եմ անում, ոչ չգիտեմ։ Ապրում եմ ինձ համար նորմալ հասարակ ոչ սովորական Հայաստանի Հանրապետության օրինապաշտ քաղաքացիները։ Ու դրա հետ միասին պայքարում եմ իմ որոշման համար, իմ ընտրության համար։ Դրա համար ես խնդրում եմ, որ հանկարծ որևէ մեկը չմտածի, որ կարող է ինձ հետ ինչ-որ մի հատ խնդիր ա եղել, ես ինչ-որ մի դուռ եմ թակել, այդ դուռի մարդը չի բացվել կամ բացվել ա, նենց մի հատ աշնորհ վերաբերմունք ա ցուցաբերվել, դրա համար մամուլը տենց ասեմ, մամուլը ոչ մի դուռ չի թակում, դրա կարիքը չունի, հլավոր,